Հայաստանում կորոնավիրուսով վարակվածների թիվն ավելացել է 150-ով, հրապարակվել են վերջին օրվա տվյալները։ Վարչապետը մասնակցել է Իշխանյանի անվան դպրոցի բացմանը, Նիկոլ Փաշինյանը զրուցել է աշակերտների և ուսուցիչների հետ։ Ինչպես է կազմակերպվել դասապրոցեսը Երևանի դպրոցներում, Հորիզոնի նկարահանող խմբի շրջայցը։ Պետք է արդյոք մայրաքաղաքին գլխավոր ճարտարապետ Երևանի քաղաքապետը մեկնաբանել է իր հայտարարությունը։ Մաքսային նոր կառույց Շիրակի մարզում բացման հարարողությանը ներկայ եղել պետեկամուտների կոմիտեի նախագահը։ Սահմանադրական դատարանը նոր անդամներ ունի, խորհրդարանը այսօր փակ գաղտնի քվեարկություն է անցկացրել։ Բարի երեկո, Շանթի եթերը շարունակում է Հորիզոնը։ Վերջին մեկ օրում կորոնավիրուսով վարակվածների թիվը Հայաստանում ավելացել է 150-ով, իրականացվել է 2761 թեստավորում, առողջացել է 248 մարդ, գրանցվել է կորոնավիրուսից 1 մահ, մահացածը 65 տարեկան տղամարդ է, ունեցել է քրոնիկական հիվանդություններ։ Այլ պատճառներով մահվան դեպքերի թիվը ևս ավելացել է 1-ով, կորոնավիրուսային հիվանդությամբ այսօրվա դրությամբ բուժում է ստանում 2975 մարդ։ Վարչապետ Փաշինյան այսօր մասնակցել է Երևանի Իշխանյանի անվան թիվ 153 հիմնական դպրոցի բացմանը։ Վերակառուցված դպրոցում սովորում է շուրջ 700 աշակերտ, սակայն պայմանները թույլ են տալիս, որ այն ընդունի մինչև 950 երեխայի։ Վերակառուցման ընդհանուր բյուջեն կազմել է 1.3 միլիարդ դրամ։ Նիկոլ Փաշինյանը դիմել է աշակերտներին և ուսուցիչներին, խնդրելով պահպանել հակահամաճարակային կանոնները ի նպաստ բոլորիս առողջության։ Այնուհետև կառավարության ղեկավարը շրջել է դպրոցում ծանոթացել իրականացված աշխատանքներին և ուսման համար ստեղծված պայմաններին։ Առաջին դասարանցիների համար ուսումնական տարվա մեկնարկը տրվել էր 3, իսկ այսօր դպրոց են գնացել նաև առաջինից բարձր դասարանցիները։ Մեր նկարահանող խումբը այցելել է Երևանյան մի շարք դպրոցներ և հետևել, թե արտակարգ պայմաններում դպրոց հաճախող աշակերտներն ու ուսուցիչները ինչպես են պահպանում հակահամաճարակային կանոնները։ Դպրոց մտնել միայն դիմակով ինչ է, լինի 1.5 մետրի հեռավորությունն իրարից պահել ու ջերմաչափվել, որովհետև մեծերն ասում են, որ կա կորոնավիրուս կոչվող մի վտանգավոր վարակ։ Աշակերտները սա կարող էին տեսած լինել ֆանտաստիկ ինչ-որ ֆիլմում, բայց որ այն իրականություն կտեղափոխվեր, ամենավառ երևակայության դեպքում էլ չէին պատկերացնի։ Ծաղիկ, փուչիկ ու նման բաներ արգելված են, հանդիսավոր միջոցառում չկա, բայց ավելի լավ է բոլոր սահմանափակումների հետ համակերպվել, քան նորից հեռավար ուսուցման անցնել։ Ծնող թե երեխա այս կարծիքին էին։ Առանց այդ էլ մենք չենք կարողանում նրանց հեռացնել համակարգչից, այդ սմարթֆոններից եւ այլն, եւ նրան գումարվեց նաեւ այս հեռավար ուսուցումը, եւ առողջության համար լավ չէր երեխաների, եւ նաեւ ժամանակի առումով։ Բարձր տրամադրություն ունեմ եւ ցանկանում եմ այս տարի ավելի լավ ուսումս, ավելի գերազանց լինի ուսումը։ Հարմարվենք դժվար իրավիճակին, հաղթահարենք ու անցնենք բնականոն կյանքին։ Ալեքսանդր բլոկի անվան թիվ 122 դպրոցում աշակերտներին այսպես են ոգեշնչել։ Մեզ համար ևս պարտադիր կանոններ կան դպրոց մտնելուց, դա դիմակն է, ինչի ես հիմա կրում եմ, պետք է ախտահանել ձեռքերը, պարտադիր։ Ահա, խնդրեմ։ Ջերմաչափվում ենք, նորմալ է ջերմաստիճանը, մենք կարող ենք անցնել առաջ։ Զանգը հնչեց, բայց երեխաները դուրս չեն գալու, մենք դա գիտենք ըստ ուղեցույցի։ Խաղալու համար միջանցք դուրս գալ չկա, նախաճաշն էլ ընդմիջման ժամին տեղում նստած։ Զգի ուղում եք դիմակները, Կամիլա ջան, տեսնեմ ապրում։ Դու հայտ ես, չէ՞։ Իհարկե։ Դու լավ ես սովորում։ Այո։ Որ առարկան ես ամենաշատը սիրում։ Մաթեմատիկա։ Հիմա քո արջև, քո գիրքն է, չէ՞, դերված, ի՞նչ ես է, ճարեն կբացես ցույց տաս։ Դե քանի որ դուք եկա, դասամիջոց եկա, ընդամենը մի էսի հարցին կարթալ ու վսյո։ Հա, հլի դու կարթաս, էդ ի՞նչ ա, մի հատ իմ համար կարթա։ Էսի։ Հա, սա։ Կանձարան այդ թե բանաս, դու կդարնաս հարուստ մարդ, թե վեր այնտեղ չես գտնի, գոհար ոսկի ու կամ արծաթ։
Այս ուսումնական տարվա առանձնահատկություններից մեկն է ուսուցիչը չի կարող մոտենալ, աշակերտի ձեռքը բռնել, գրել, սովորեցնել, ամենը հերվից պետք է անի, դժվար է, բայց այլ ընտրանքը գտել են։ Ես ցույց եմ տալիս ձեռքիս ունենալով որևէ մի նմուշ, տետրը, թեկուզ, որտեղից պիտի սկսեն գրել, ինչպես պիտի սկսեն գրել, փորձում ենք հաղթահարել։ Անգամ ասել են, որ տետր եւ օրագիր պետք է ունենան աշխատանքային գրիչներ, մատիտներ, բայց մենք չենք ձեռք տալու, այսինքն ես օրագիրը անգամ չպիտի վերցնեմ եւ դինատական չտնեմ։ Ավակ դպրոցի աշակերտների հետ ավելի դժվար է, ասում է Երևանի TV 83 ավակ դպրոցի տնօրենը։ Եթե փոքրերին սովորեցնում ես, նրանք էլ պարտաճանաչ կրկնում են, ապա պատանիները սկսում են կանոններից խուսափելու հնարքներ գտնել։ Մեկ մոռանում են դիմակը, մեկ պատճառաբանում, թե շնչելու դժվարություն ունեն։ Առաջին դեպքի համար դպրոցը պատասխան ունի՝ դիմակ կտանք, իսկ եթե ընդդիմանում են, նրանց դասին մասնակցել թույլ չեն տալիս։ Այսօր մեկին արդեն տուն են ուղարկել։ Մի քիչ ինքնահաստատման խնդիր ունեն, մի քիչ էս տղայական պահերը կա, մի քիչ քմահաճույք է իրենց այսպես ծամածառությունները եւ այլն, բայց կարողանանք բացատրել, հասկացնել։ Առաջին օրն է, հələ մենք էլ չգիտենք ոնց է, թե ոնց է լինելու, բայց արդեն հեսա ունի մեջ կընկնենք։ Գոհար Սարգսյան, Կորյուն Ղազարյան, Հորիզոն։ Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը այսօր լրագրողների հետ չեպազրույցում պարզաբանել է իր հայտարարությունը Երևանի գլխավոր ճարտարապետի հաստիքը վերացնելու մասին։ Նա ասել է, որ այդպիսի մտադրության պատճառը կադրային խնդիրը չէ, ավելին այդ պաշտոնը զբաղեցնելու համար շատ ցանկացողներ եւ դիմողներ կան։ Ես ուզում եմ գնալ ավելի թափանցիկ ճանապարհով, որպեսզի քաղաքականությունը, հա, ընդհանուր քաղաքաշինական եւ ճարտարապետական Երևանի չլինի մեկ մարդու, մեկ անձի շուրջ եւ մեկ անձի պատկերացումով, ես մտածում եմ այս ամենը ավելի ընդհանրական սարքել եւ ավելի բազմակողմանի սարքել։ Դրա համար է, որ այդ պաշտոնը ըստիս պետք է հանել եւ դրա տեղը կաշխատի խորհուրդ կամ խորհուրդ եւ խորհուրդ և մարդ, որը այդ ամեն ինչը կուղեկցի մի քանի հոգով, այսինքն այդ մի հոգու շուրջ հավաքված և կենտրոնացված պրոցեսը մենք բաշխելու ենք տարբեր մարդկանց վրա։ Եվ այստեղ արդեն այդ բազմակարծությունը շատ ավելի լավ էֆեկտ է ունենալու։ Այս ուղղությամբ կոնկրետ աշխատանքներ ենք տանում, ուզում ենք սխեման, այսինքն սխեման ունենք գծած, հիմա քննարկման փուլում ենք, երբ որ կհաստատվի, նաև մեր հարգարժան ավականու անդամներին պետք է դիմենք, որ փոփոխություններ անենք հաստիկացուցակի մեջ եւ շարժվենք առաջ։ Շարունակենք թողարկում, այսօր Գյումրիում բացվել է Հյուսիսային արտաքին տնտեսական գործնեության սպասարկման կենտրոնը։ Բացմանը ներկա եղել պետեկամուտների կոմիտեի նախագահը, կենտրոնի գործնեությամբ հնարավորություն է ընձեռվում ապահովել մեկ հարկի տակ մեկ պատուհան սկզբունքով ծառայությունների մատուցումը, ինչը կհեշտացնի փաստաթղթաշրջանառության գործընթացը եւ քնայի տնտեսվարողների ժամանակը։ Այսօր արտաքին տնտեսական գործնեության սպասարկման կենտրոնի բացմամբ կարող ենք հավաստել, որ մաքսային մարմին տնտեսվարող փոխգործակցությունը տեղափոխում է նոր եւ ժամանակակից հարթակ, հիմնված արդիականացված ենթակառուցվածքների եւ ժամանակակից տեխնոլոգիական լուծումների վրա։ Դիտարկելով քաղաք Գյումրիում արտաքին տնտեսական գործնեության սպասարկման կենտրոն առաջին նշանակալի քայլ, մաքսային մարմնում սպասարկման բարձր որակ ապահովող հաճախորդակենտրոն սպասարկման մոդելի ներդրման ուղղությամբ նախատեսում ենք հետագայում ընդլայնել մատուցվող ծառայությունների շրջանակը, հիմնվելով արտաքին տնտեսական գործնեության մասնակիցների կարիքների եւ կիրառվող բիզնես գործընթացների առավելագույն օպտիմալացման եւ յուրացման առաջեշտության վրա։ Առաջին կենտրոնը կծառայի որպես հյուսային մաքսատուն վարչություն, իրականացնելով մաքսատան վարչության համապատասխան գործառույթները, ինչպես նաեւ կկենտրոնանա հյուսային դարպասով արտահանումներին վերաբերող մաքսային ձևակերպումների վրա։ Ազգային ժողովն այսօր քննարկել է տասնյակ օրինագծեր կանգառել հատկապես նոր կորոնավիրուսի տարածումը կանխելու նպատակով ստեղծված քննիչ հանձնաժողովի անդամների թիվը սահմանելու մասին օրինագծի վրա։ Այն ներկայացրել են ընդդիմադիր խմբակցության անդամները։ Քննիչ հանձնաժողովի ձևավորմանը իշխանությունը դեմ չէ, բայց կորոնավիրուսի տարածման հարցում մեղադրել է նաև ընդդիմությանը, ինչը վերջիններս անարձագանք չեն թողել։
Քննի հանձնաժողովը կա, խորհրդարանը պետք է որոշի անդամների թիվը։ Էդմոն Մարուկյանն առաջարկեց կիրառել դոնթի բանաձևը և սահմանել 12 անդամ։ Սակայն թիվը որոշելու փոխարեն падգամավորները սկսեցին քննարկել հանձնաժողովի անելիքները, կասկածի տակ առնել անաչառությունը, խոսել հակառակ թևի թույլ տված սխալների մասին։ Առաջարկվել է, որ խորհրդարանը չաշխատի, հետո բողոքել եք, որ խորհրդարանում դիմակ պետք է չկրեն падգամավորները։ Արդյոք հանձնաժողովը քննարկելու է ընդդիմության վարքագիծը։ Արդյոք գնահատելու է ընդդիմության վնասակար ազդեցությունը համավարակի հաղթահարման գործում։ Հարցի մեջ արդեն կան գնահատողական դատողություններ և նաև խեղաթյուրված տեղեկատվություն։ Ես չեմ հիշում ընդդիմադիր որևէ падգամավորի, որը ասաց լինի, որ խորհրդարանում չպետք է դնել դիմակներ, այլ ընդհակառակը ասվել է հետևյալը, որ ազգային ժողովի նախագահը չի կարող падգամավորին հերացնել նիստերի դալիչից, եթե падգամավորը դիմակ չի կրում։ Ինչպես տեսնում եք, այդ падգամավորը այդ օրվանից մինչև այսօր չի գալիս նիստերին։ Հիշում ենք այդ հայտարարությունները, որ բարի մարդկանց կորոնան չի կպնում, որ կար падգամավոր, որը հրաժարվում էր դնել դիմակը, այստեղ կարծում եմ շատ խորհրդանշական, որ դուք էլ հիմա առանց դիմակի եք։ Երեք արժե փոխոսնակ այս ամբյոնից խոսում էր առանց դիմակի և դուք նույն նկատառումները ոնց որ չներկայացրեցիք։ Դիմակներից անցում սահմանների բացմանը արտակարգ դրության փոխարեն կարանտին սահմանելուն և այլ հարցերի։ Իշխանությունը որքան էլ դեմ չէր քննի հանձնաժողովի ստեղծմանը, ընդդիմությանը քննադատելու պատճառներ գտնում էր, որոնք ստանում էին համարժեք պատասխաններ։ Ժողովուրդ, ինչի՞ց եք վախենում։ Եթե ամեն ինչ լավ է, թող ստեղծվի քննի հանձնաժողովը, եթե կոչկելու բան չկա, լավին ասելու են լավ, վատին ասելու են վատ։ Կքննարկենք, թե ինչու տան պայմաններում բուժում ստացողները որևէ դեղորայք պետությունից չեն ստացել, երբ որ COVID հիմնադրամին անընդհատ այսպես ներարկվել են հսկայական գումարներ։ Համաձայն եմ ձեզ հետ, միգուցե արդյունքում պարզվի, որ համակարգը փայլուն աշխատել է և օրինակ առողջապահության նախարարին քննիչ հանձնաժողովը վերջում ներկայացնի արիության մեդալի, եթե շատ ձգենք, միգուցե նաև ազգային հերոսի։ Ողջունում եմ այն գաղափարը, որ մենք կկարողանանք զրուցել, և ես հույս ունենամ, ես կխնդրեմ իմ գործընկերներին, եթե հնարավորություն լինի, ինձ նույնպես ներառել այդ հանձնաժողովի կազմում։ Քննիչ հանձնաժողովի անդամների թվի մասին այլևս խոսք չեղավ, փոխարեն ազգային ժողովի հաշվիչ հանձնաժողովի նախագահը հայտնեց սահմանադրական դատարանի 3 անդամների ընտրության արդյունքները։ 88 падգամավոր է մասնակցել ազգային ժողովում կայացած ընտրությանը և 84 ու ավելի ձայներով Երվանդ Խունդկարյանը, Արթուր Վաղարշյանն ու Էդգար Շաթիրյանն ընտրվել են սահմանադրական դատարանի դատավորներ։ Հիշեցնենք, որ ընդդիմադիր խմբակցությունները հայտարարել էին սահմանադրական դատարանի անդամի ընտրությանը չմասնակցելու որոշման մասին։ Քաղաքացու անվտանգությունը թե վարորդի սոցիալական վիճակն է առաջնահերթ։ Հարցն առաջ քաշեցին սեղմված բնական կամ նավթային գազով աշխատելու համար ավտոտրանսպորտային միջոցների գազաբալոնների պարբերական վկայագրմանը վերաբերող նախագծի քննարկման ժամանակ։ 15-ից 20 տարի շահագործված գազաբալոնները սպառնալիք են, հետևաբար կառավարությունը վկայագրման անհրաժեշտություն է տեսնում։ Ինչ է լինելու տասնյակ հազարավոր այն մարդկանց հետ, որոնց մեքենաները հին լինելով և արժեքը համադրելի է գազաբալոնի գների հետ, եթե ի վիճակի չլինեն դա փոխարինել։ Եվ դա միակ եկամուտն է նրանց ընտանիք պահելու համար։ Ինչպես ենք լուծելու այդ հարցը։ Ինչ է լինելու օրինակ այն քաղաքացու հետ, որ նստել է այդ տաքսի մեքենան և գազաբալոնային համակարգը պայթել է, որովհետև պետությունը կամ ազգային ժողովը այս օրենքին ենթադրենք դեմ է քվեարկելու։ Այդ մեքենայի ոչ անվտանգ շահագործումը մեծ ավելի մեծ սոցիալական հետևանքների է բերելու, քան թե ձեր նկարած գրած դեպքը։ Մեկ այլ օրինագծով էլ կառավարությունը նախատեսում է խստացնել վերահսկողությունը տեղզնման նկատմամբ ու ներկայիս կտրոնների փոխարեն այն իրականացնել արատորոշման քարտի միջոցով, որի արդյունքում որևէ չստուգված մեքենա չի կարող սպրտել վերահսկող մարմնի աչքից։ Վարդուհի Արզումանյան, Հորիզոն։ Իսկ ինչ սկզբունքով են այժմ ընտրվում պաշտոնյաները, արդյոք իշխոխուժը պետք է հավանություն տա թեկնածուին։ Այս և այլ հարցերի շուրջ Հարամ Աբրահամյանը հեռանկարում զրուցել է սահմանադրական դատարանի այսօր ընտրված անդամ Էդգար Շաթիրյանի հետ։ Ներկայացնում ենք մի հատված, իսկ ամբողջական հարցազրույցը կարող եք դիտել shantnews.am կայքում։ Իշխանությունը առաջարկում է ՍԴ-դատավորին կառավարությունը։ Իշխանությունը իդեմս Միքայելի խմբակցության 89 հոգով ընտրում է նրան։ Այսինքն այստեղ որևէ խոչընդոտ
կառավարության կամքին չկա ազգային ժողովում, այդպես չէ։ Տեսեք, տեսականորեն կամ առաջին հայացքից այդպես է, բայց այնուամենայնիվ կառավարությունը կարող է առաջադրել մի տեխնացուի եւ ազգային ժողովը պարտադիր չէ բանը հասնի քվեարկության, նախնական քննարկումների արդյունքներով կարող է որոշակի դիրքորոշում արդեն իսկ ձևավորել այս կամ այն տեխնացուի շուրջ։ Ես չեմ ուզում կոնկրետ սուբյեկտների որպես օրինակ վկայակոչել, բայց կարծում եմ հասկանալի է ինչ նկատի ունեմ։ Եվ այս պայմաններում այնուամենայնիվ խորհրդարանը ընտրությունը փակ գաղտնի քվեարկության արդյունքներով էր ընթացակարգով։ Կարող էր եւ այսպես ասած կոնկրետ իմ օրինակով բերեմ տեխնատության վերաբերյալ բացասական որոշում կայացնել, ինչու ոչ։ Բայց երբ տեխնատությունը առաջարկում է նախագահը եւ դա հակասում է իշխող քաղաքական ուժերի շահերին, նրանք կարող են այդ տեխնատությունը մերժել, այսինքն նրանք կարող են ընդունել, երբ որ ընդունելի է նրանց քաղաքական ուրեմն շահերի տեսակետից, եւ կարող են մերժեն նույն պատճառներով, դա նորմալ է։ Տեսեք, այստեղ արդեն ավելի կոնցեպտուալ հարց ենք բարձրացնում, համանդրական դատարանի կազմավորման մոդել։ Մենք գիտենք, որ այն արմատապես վերանայվեց 2015-ի համանդրության փոփոխություններով։ Եթե նախկինում ընդամենը երկու խումբ սուբյեկտներ էին տեխնատուներ առաջադրում, ազգային ժողովը եւ նախագահը, նշանակում ավելի շուտ, ներկա կարգավորումներով նախատեսված է, որ ազգային ժողովն է ընտրում անկախ նրանից առաջադրող սուբյեկտները ովքեր են՝ դատավորների ընդհանուր ժողով, կառավարություն, նախագահ։ Այսինքն ընտրության առումով ամեն դեպքում վերջնական խոսքը, ինչպես ասում են, ազգային ժողովինն է։ Ես երեք այս հարցի կոնտեքստում նաև իմ ելույթում անդրադարձա դատարանակազմական որոշ ասպեկտների ըստ իս խնդրահարույց։ Եվ խոսքս մասնավորապես վերաբերում է, թե ընդհանուր գծերով ներկայացնեմ, թե առաջադրող, թե ընտրություն կատարող սուբյեկտների բացարձակ հայեցողությանը տեխնատությունների ընտրության հարցում։ Ձեզ համար նշանակություն ունի, որ ձեզ ընտրել է միայն իմ քայլը պլյուս 1 հոգի, այսինքն 89 հոգուց է ուրեմն ընտրությունը կատարվել, դե մի քանի հոգի դեմ են քվեարկել, դա նորմալ է, բայց ընդհանրապես չեն մասնակցել անդիմադիր խմբակցությունները, դա նորմալ է, թե դուք կուզեիք, որ դուք լինեիք այնուամենայնիվ ավելի կոնսենսուսային դատավոր։ Բնականաբար ես անկեղծ կլինեմ, կպատասխանեմ, որ կուզենայի, որ ընտրությանը մասնակցեին ազգային ժողովում ներկայացված բոլոր 3 խմբակցությունների ներկայացուցիչները, բայց այստեղ հարցը կարծում եմ առավելապես տեղավորվում է քաղաքական, այսպես ասած, տիրույթում, ինչու, որովհետև ազգային ժողովն ինքնին քաղաքական մարմին է, որտեղ ներկայացված են քաղաքական ֆրակցիաներ իրենց քաղաքական դիրքորոշումներով։ Հիմա եթե խորհրդարանական մյուս 2 ֆրակցիաները համանդրական դատարանի հետ կապված գործընթացները հրապարակավ գնահատում են որպես ոչ իրավական կամ ոչ համանդրական, հետևաբար իրացնում են նաև, այսպես ասած, իրենց քաղաքական բոյկոտ այս ձևով։ Մեր հաջորդ տեսանյութը անակնկալներով հարուստ մի իրադարձության մասին է։ Վեգա ընկերությունն իր հաճելի նվերներով շարունակում է հաճախորդներին անակնկալներ մատուցել։ Առաջին անգամ ընկերությունը խաղարկեց Bentley շքեղ ավտոմեքենան։ Խաղարկությունն անցկացվեց 2 փուլով՝ ելնելով Հայաստանում տիրող համաճարակային իրավիճակից եւ առաջնորդվելով պարետատան համապատասխան որոշումներով։ Առաջին փուլն իրականացվեց սեպտեմբերի 6-ին օնլայն եղանակով։ Այս փուլում Bentley ավտոմեքենայի խաղարկության իրավունք ստացած հաճախորդներից պատահականության սկզբունքով ընտրվեցին 40 հաջողակները, որոնք էլ մասնակցեցին Bentley ավտոմեքենայի խաղարկության երկրորդ փուլին։ Մինչև Bentley ավտոմեքենան խաղարկելը խաղարկվեցին 40,000 դրամ արժողությամբ վեգա նվեր քարտեր բոլոր հաջողակների համար։ Երկրորդ փուլը տեղի ունեցավ սեպտեմբերի 12-ին նոր Նորքի վեգա հիպերմարկետում։ Սկզբում խաղարկության բոլոր մասնակիցները թափանցիկ թմբուկի մեջ գցեցին իրենց տոմսերը։ Մասնակիցները սրտատրոպ սպասում էին խոշոր շահումին, եւ ահա Bentley ավտոմեքենան շահեց ամենահաջողակը, ում տոմսը վերջինը դուրս բերվեց թմբուկից։ Սա բանալին է, ես հիմա կհանձնեմ այն ձեզ։ Զգա
տարածողությունները անբացատրելի էին, դե մի պարզ ճշմարտություն էլ ասեմ, առավոտյան կինս ասեց առանց ավտոյի տուն չգաս։ Մյուս մասնակիցներին ցանկանում եմ նմանատիպ հաջողություններ, շնորհակալություն եմ հայտնում Վեգա կազմակերպիչներին, նախաձեռնողներին, ղեկավարությանը, ամբողջ անձնակազմին։ Վեգա ընկերությունից շտապում են տեղեկացնել, որ իրենց խանութ սրահներում անակնկալները շարունակվում են, թե ով կլինի հաջորդ հաջողակը, պարզ կլինի միայն խաղարկության օրը, սակայն հայտնի է, որ հաջորդ խաղարկվող ավտոմեքենան կլինի կապույտ Բենտլին։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոն։ Եվ վերջում այս ժամի ամենաթարմ միջազգային լուրը Իսրայելի վարչապետը Արաբական Միացյալ Էմիրությունների և Բահրեյնի արտգործնախարարները հաշտեցման համաձայնագիր են կնքել Դոնալդ Թրամփի միջնորդությամբ։ Ըստ Սպիտակ տանը կնքված համաձայնագրի Իսրայելը կդադարեցնի Հորդանանի արևմտյան ափին հրեական բնակավայրերի հանդեպ ինքնիշխանության տարածումը։ Համատեղ հայտարարության մեջ կողմերը նշել են, որ այս քայլը թույլ կտա խաղաղություն հաստատել մերձավոր արևելքում։ Եվ խոսենք եղանակից, Գագիկ, առաջկա 1-2 օրերին Հանրապետության որոշ շրջաններում կլինի ջերմաստիճանի որոշակի նվազում, մյուս տեղերում կարծես թե ոչինչ չի փոխվի, ինչով է սա պայմանավորված։ Այո, արդյոք խոսքը վերաբերվում է միայն Լոռի Տավուշ, Սյունիք Արցախ հատվածներին, որտեղ վաղը սպասում ենք Արևմտյան Սիբիրի տարածքից սառը օդային հոսանքների ներթափանցում, այդտեղ ջերմաստիճանը կնվազի մոտ 5-ից 6 աստիճանով, բայց Հանրապետության մյուս մարզեր, այդ թվում և մայրաքաղաք, առաջիկա 5 օրերին շարունակելու են գտնվել արևադարձային տաքոթի ալիքի ազդեցության գոտում, այնպես որ Արևմտյան կեսում պահպանվելու է և բարձր ջերմային ֆոնը և առանձնատեղումների եղանակը։ Ինչպես արդեն նշեցինք, Հանրապետության արևելյան և հյուսիսային շրջաններում սպասվում է եղանակի որոշակի փոփոխություն, պատճառը հյուսիս արևելքից Արևմտյան Սիբիրից սառոթային հոսանքների ներթափանցումն է Լոռի Տավուշ, Սյունիք և Արցախ։ Արբանյակային լուսանկարի վրա դուք տեսնում եք այդ պրոցեսի հետ կապված անպամացության գոտին, որը հյուսիս արևելքից տեղափոխվում է դեպի հարավարևմուտք, այսպիսով վաղը միայն Լոռիում, Տավուշում, Սյունիքում և Արցախում սպասվում է անպամացություն, առանձին հատվածներում այսօր գիշերը և վաղը կեսօրից հետո նաև անձրև և ամպրոպ, իսկ Հանրապետության մյուս շրջաններում սպասվում է առանձնատեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանի նվազում սպասվում է միայն Լոռի Տավուշ, Սյունիք Արցախ հատվածներում ցերեկը մոտ 5-ից 6 աստիճանով, իսկ մյուս շրջաններում էական փոփոխություններ չեն սպասվում, չնչին մոտ 1-ից 2 աստիճանով նվազում կլինի։ Արցախում վաղը անպամաց է, առանձին հատվածներում սպասվում է անձրև և ամպրոպ, գիշերային ժամերին 13-ից 18 աստիճան է ցերեկը, 24-ից 29 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Սյունիքում նույնպես վաղը կամպի, առանձին հատվածներում սպասվում են ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ, Հովիտներում գիշերը 14-ից 17 աստիճան է, ցերեկը 28-ից 30, Նախալեռներում գիշերը 8-ից 10 աստիճան է, ցերեկը 22-ից 24։ Իսկ Վայոց Ձորի մարզում առաջիկա օրերին առանձնատեղումների եղանակը պահպանվելու է, լեռնային գոտիներում գիշերը 9-ից 10 աստիճան է, ցերեկը 24-ից 25, Նախալեռներում գիշերը 14-ից 15 աստիճան է, ցերեկը 32-ից 33։ Վաղվա օրը առանձնատեղումների կանցնի նաև Գեղարքունիքի մարզում, միայն Սևան Սեմյոնովկա հատվածում հնարավոր է անպամացություն, գիշերային ժամերին մարզում 7-ից 12 աստիճան է, ցերեկը 21-ից 23 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Կոտայքում տեղումներ չունենք, լեռնային բնակավայրերում գիշերը 9-ից 10 աստիճան է, ցերեկը 26-ից 27, նախալեռներում գիշերը 16-ից 17 աստիճան է, ցերեկը 28-ից 29։ Հարարատյան դաշտում առաջիկա օրերին կպահպանվի առանձնատեղումների եղանակը, կպահպանվի նաև բարձրջերմային ֆոնը, նշեմ, որ այս հատվածում ջերմաստիճանը կլիմական նորմայից բարձր է 5-ից 7 աստիճանով, Արարատում գիշերը 14-ից 15 աստիճան է, ցերեկը 32-ից 33, Արմավիրում գիշերը 15-16 աստիճան է, ցերեկը 32-ից 33, Հարագածոտում սպասվում է առանձնատեղումների օր, նախալեռնային բնակավայրերում գիշերը 16-17 աստիճան է, ցերեկը 32-33, լեռնային բնակավայրերում գիշերը 10-ից 12 աստիճան է, ցերեկը 25-ից 26։ Տավուշում վաղը կամպի, այսօր գիշերը և վաղը կեսօրից հետո առանձին հատվածներում սպասվում է նաև անձրև և ամպրոպ, գիշերը 13-ից 18 աստիճան է, ցերեկը 24-ից 27 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Վաղը անպամաց է նաև Լոռիում, այստեղ սպասվում է ջերմաստիճանի անկում, առանձին հատվածներում նաև կարճատև անձրևներ, գիշերը 8-ից 12 աստիճան է, ցերեկը 21-ից 24։ Շիրակում սպասվում է առանձնատեղումների օր, գիշերը Աշոտսկի հատվածում 4 է, մյուս բնակավայրերը հիմնականում 7-ից 10, ցերեկը 24-ից 28 աստիճան է։ Երևանում սպասվում է առանձնատեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը մայրաքաղաքում գիշերային ժամերին 17-ից 18 աստիճան է, ցերեկը 32-ից 33։
Շնորհակալություն Գագիկ, Հորիզոնում այսօր այսքանը, բարի գիշեր։